Շատանկի սոցիալական հանձնաժողովի հարգելի նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, այսօր կփորձեմ հակիրճ ներկայացնել, իրականում հակիրճ կներկայացնեմ հիմնական փոփոխությունները, եւ վստահ եմ բոլորիդ մոտ հարցեր կառաջանան եւ քննարկման առիթ կունենանք, որի արդյունքում ի վերջո կունենանք վերջնական այն փաթեթը, որի նպատակին ուղղված էր այս ամբողջ փոփոխությունները եւ բազմաթիվ քննարկումները, որ մենք համատեղ իրականացրել ենք։ Ըստ ծավալների իմաստով թվային, եթե փորձենք ներկայացնել, իրականում թվային ցուցանիշը դա ոչինչ է, աշխատանքային գրքերի ծավալի փոփոխությունը, որ կատարել ենք, բայց ցուցանիշային իմաստով 122 հոդված, եթե չեմ սխալվում, փոփոխությունը կենթարկի, կամ խմբագրել ենք, կամ նոր լրացում, նոր փոփոխություն ենք իրականացրել։ Փորձեմ հակիրճ ներկայացնել եւ սկսեմ տարիքային սկզբունքով։ Ինչպես գիտեք, նախարարության մոտեցումը ընդհանրապես աշխատանքի սոցիալական արդյունքը տարիքային սկզբունքով է գնում, այդ իսկ պատճառով նույն տրամաբանությամբ փորձեմ ներկայացնել։ Եվ այսպես սկսենք 18 տարեկանի քաղաքացիների վերաբերող, այսինքն մինչև 18 տարեկան անձանց աշխատանքին վերաբերող կարգավորումներին։ Ըստ էության մի շարք փոփոխություններ են կատարել այդ ոդվացի վերաբերյալ, հստակ տարիքային խմբերի համապատասխան փոփոխությունը վերաբերվել են ժամային գրաֆիկին, օրինակի համար 18-ից 15 տարեկան երեխաները կաշխատեն օրական մինչև 4 ժամ, սակայն շաբաթական տասկում ոչ ավել, քան 12 ժամ, 15-ից 16 տարեկան երեխաները կաշխատեն շաբաթական մինչև 24 ժամ։ Ինչպես նաև եւս մի անգամ շեշտադրվել է պարտադիր կրթության համար սահմանված ժամանակից դուրս աշխատանքային գործառույթներ իրականացնելը եւ հստակեցել է ինչով չեն կարող զբաղվել երեխաները։ Դա հստակ ու առաջնորդվել ենք նման փոփոխություններ կատարելուց, դա ԱՄԿ-ի 172 կոնվենցիայից, 138 կոնվենցիայի եւ երեխաների իրավունքների մասին նաեւ կոնվենցիայով առաջնորդվել ենք այդ փոփոխությունը իրականացնելուց։ Եվ երբ որ խոսում ենք երեխաների մասին, մեկ այլ կարևոր նորարարության փոփոխության մասով կուզենայի հանդառնալ, դա այն խնդիրը, որ մենք ունենք կրթությունից դեպի աշխատաշուկա առաջնորդվելու գնալու խնդիրը, որ առկա է, եւ այդ իսկ պատճառով որ նոր հոդված ենք ավելացրել, որով նախատեսում է փորձնակի ինստիտուտի կարգավորումը։ Մի փոքր, քանի որ նոր կարգավորումը միջապայտային չկար, փորձեմ ավելի մանրամասն ներկայացնել։ Փորձնակները այն քաղաքացիներն են, որոնք 2 ամսվա ժամանակահատվածում անցել են աշխատանքային պրակտիկա որևէ գործատուի մոտ։ Ի տարբերություն առկա մեր մեխանիզմներից առանձնահատկություններ ունի։ Առաջինը, եթե հիմնականում մեր ներկայիս պահանջության բուհերն են ուղղորդում որևէ այլ տեղ պրակտիկա անցնելու, այս պարագայում քաղաքացին ուսանողը որևէ կրթական հաստատությունում կամ մի տարի ավարտելուց հետո ժամանակահատվածում կարող է ինքը որոշել, որ գործատուի մոտ անցնի պրակտիկա։ Պրակտիկայի սահմանափակումները հետևյալն են, փորձնակություն կներեք ավելի սենց ձևակերպեմ, առաջի հերթին տևողությունը մինչև 2 ամիս է, յուրաքանչյուր գործատուի մոտ 1 անգամ կարող անցնել, հաջորդը դա տվյալ գործատուի մոտ իր աշխատողների թվից 10%-ից ավել չի կարող լինել, այսինքն մոտավորապես շեմնել ենք դրել սահմանը, որ առնվազն 10 հոգի աշխատող պետք է ունենա, որից հետո մի հոգի կարողանա ընդգրկի։ Հաջորդիվ կարևոր կարգավորում նաև իշխանը օրեկան տևողությունը ժամային, շաբաթական 5 օր, 4 ժամից ոչ ավել եւ շաբաթական 20 ժամի սահմանումները։ Դա կարևոր փոփոխությունների մասով առնդառնալ։ Հաջորդիվ կուզենայի նույն տրամաբանությամբ շարունակելով առնդառնալ նաեւ երեխաների խնամող այն կանանց, որոնք երեխաների խնամքով են զբաղվում, իրականացնում, եւ որոշակի փոփոխություններ ընդլայնել ենք, կատարել ենք այդ հոդվածներում։ Հիմնական ուղղվածին առաջի տարիքային փոփոխություններն են, միջև քանի տարի որ սահմանումներ են փոփոխել, նաև ճկունություն ենք ապահովել։ Եվ այսպես փորձեմ առամասել, հնարավորություն ենք տվել ոչ թե միջև 1 տարեկան երեխա խնամող աշխատողին իրավունք տալ նվազեցնելու աշխատաշամնակ, այլ նաև միջև 2 ամիս։ Հաջորդ ճկունությունը, որ ապահովել ենք, դա գիտեք, որ կարգավորումը նախ արկա կարգավորումը միջև 1.5 տարեկան լրանալը, կինը իրավունք ունի իր 30 րոպեանոց ընդմիջումներ, 30 րոպեանոց արկա ընդմիջումները տեղափոխելու միավորում կամ օրվա սկիզբ կամ օրվա վերջ կամ միավորելով իր հանգստի ընդմիջման հատվածին։ Եվ այլն, եթե նախկինում 1.6-ը, այսպես այս նույն տրամաբանությամբ տեղափոխել ենք, դարձել ենք 2 տարեկան։ Հաջորդը կուզենայի կարևոր փոփոխությունը, որ նախկինում չկար եւ ըստ էության վերջի քննարկումների կամ կարիքից ելնելով, դա նախագծում ամրագրել ենք աշխատանքային հարաբերություն բռնության կամ ոտնձգության հասկացությունը,
Avelin, arașnortvel în aet hodvața mșakelis, amakai haunisunort convenția iscas bunknerov, porța micani mana masnenica, aur, haunisun convenția naev imkentovel, amakai nu intaur mec, e haurvet convenția, aur mec kert, convenția verabera naev arașaknere. E asta e ceam naev care vor asta că sunt mențreb naev arkelele am la grele încă orenco, arkel că săra cam vot în zăcuțean, e asta că sunt nerarele orenco. Ajut pe pocuțene bolcozene la dar n-al chensat o șaca în tari, chihantin ca acaține de ameni, așa tornerin, dar chidem bolos vor șa chensat o șaca în tari, chimartican vor Ցանկանում են շարունակել աշխատել եւ ավելին աշխատանք շատ դեպքում նաեւ սոցիալական խնդիրների լուծում, սոցիալական դա ոչ միայն տնտեսական, ոչ միայն տնտեսական, նաեւ սոցիալական խնդիր, այսինքն active aging-ի սկզբունքից ելնելով, մեր աշխատանքային գրքում 113-րդ հոդվածում կար աշխատանքից ազատման հիմքը, այդ հիմքը մենք արդեն այլևս չի լինելու նախագծով առաջարկում ենք անել այդ հիմքը Հաջորդը, վստահ եմ կհիշեք, աշխատանքային գրքում այս բայդրությամբ ամրագրված է, որ կենսաթոշակային տարիքի անցած քաղաքացու հետ անորոշ ժամկետով պայմանագիր կնքել հնարավոր չէր։ Այս փոփոխ նախագծում նույնպես այդ հնարավորությունը սահմանել ենք, ինչը հնարավորություն կտա մարդկանց շարունակել և գործատուն և աշխատողին փոխադարձ համաձայնության պարագայում շարունակել իրաց աշխատանքային հարաբերությունները։ Աշխատանք որոշակի սոցիալական եւս կարելի ասել բաղադրիչի փոփոխություն երաշխիքի, որը կուզենա ուշադրություն դարձնենք, դա նախապատության իրավունքը։ Դա որոշակի կատեգորիային աշխատանքային պայմանագրի լուծման դեպքում եւ հետեւաս կզբունքենք աշխատողների քանակի կամ հաստիկների կրճատման դեպքում աշխատանքային պայմանագրի լուծման պարագայում աշխատանքում մնալու նախապատվություն իրավունք է սահմանվել հաշմանդամություն կենսաթոշակի իրավունք ունեցող նախկին զինծառայողների, ինչպես նաև ֆունկցիոնալ խորը աստիճանի սահմանափակման հաշմանդամություն կենսաթոշակ անցած ստացող նախկին զինծառայողների կամ զոհված, մահացած կամ անհայտ բացակայող կամ մահացած ճանաչված զինծառայողների ընտանիքների անդամի, ամուսնու, երեխայի, հայր, մայր, հարազատ քույր, հարազատ եղբայր, պապ կամ տատ իրանց համար։ Հաջորդի փոփոխությունը, որ կուզենա ներկայացնել, դա հանգստի իրավունքի վերաբերող մի շարք փոփոխությունները։ Ինչպես գիտեք, ներկայ պարագայում, եթե աշխատողը դիմում չի ներկայացնում և չի ցանկանում գնել հարցակորտ, գործատուն որևէ հաշվառություն չունի մարդուն հարցակորտ ուղարկելու։ Նոր կարգավորումով մենք արմագրել ենք, որ 2.5 տարի անընդմեջ, կես տարի անընդմեջ, եթե աշխատողը դիմում չի ներկայացնում, գործատուն իրավունք է ստանում աշխատողին իր հայեցողությամբ ժամանակահատվածում ուղարկել հարցակորտի։ Բացի դրանից, նաև որոշակի փոփոխություն ենք ենթարկի, եթե գործատուն չի տրամադրում աշխատողին հարցակորտ իր դիմումի համաձայն, ապա նաև նախատեսել ենք տուժանքի 0.15%-ի շրջան սահմաններում։ Հաջորդ խնդիրը, որ մեր մոտ առկա էր, դա ինչպես գիտեք, հիմնական պրակտիկայում մեր մոտ աշխատանքը աշխատող գործատու հարաբերություն սկսելուց հետո 6 ամիս անց էին նոր հարցակուրտներ տրամադրում, այդ հնարավորությունը մենք ավելի ճկունացրել ենք և աշխատող գործատու հայեցողության վրա ենք թողնում, թե երբ կարող է գործատուն հարցակուրտ տրամադրել աշխատողին, եթե դիմումը բնականը առկա է։ Հաջորդ հարցակուրտների մասին խոսալուց նաև ուսումնական հարցակուրտի տրավման դեպքերն ենք ստակեցրել և ունենք արդեն։ Աշխատողին հնարավորություն տրվում աշխատատեղը պահպանելով ուսման ոչ ժամանակահատվածում, բայց ոչ ավել քան 2 տարի գործատու համաձայնությամբ ուսումնական հարցակուրտի ձևակերպելով օտարերկրյա ուսումնական հաստատությունը բարձրացնելու որևէ նպատակով, որի ընթացքում բնականը աշխատավարձի վճարում, սակայն աշխատատեղը պահպանվում է։ Հաջորդը, որ կուզենայի անպայման ուշադրություն դարձնենք, դա վստահություն կորցնելու հիմքերն են։ Ավելացրել ենք ավելի 2 վստահության կորցնելու հիմքերը։
Voris Maker, Gorzatun, Iraun, Kunen, Ashatore, Kankat, Ashatanka, Pamela Gerluzer, Iep Ashatavairun, Kam Ashatanka, Pata, Koncem, Katarman, Tatskum, Hachtvele, Ashatore, Navatangucan, Apauman, Iep Arochan, Pachpanchan, Masin, Kanonere, Vorete, Vanko, Vatangvele, Anzans, Kianknu, Arochitune, Mekal, Vastaucin, Korcene, Luhimka, Gorzatun, Naravorsun, Etervum, Ashatore, Luzer, Ashatanka, Pamela Gire, Iep Ashatore, Anorinakan, Octagorcele, Gorzatui, Hamakakchain, Tehnikan, Cam terecat va can hamaca care vori mijlocul zărcen bervel, așa că încă în cam azna când te vălner, iev ida când se te vălneri, anul în care noi cutagortom vori voron xatalen gortatoi bine că noi așa că încă. Să așa popo cuțin așa vesta uțan cortun link asta uța nor așa că gortatoi arabe uțin urm zargatso tvain tehnologie ne kiarman va cerven caraj bere. Հաջորդ կարգավորումը կուզենայի պահումների և գանձումների մասին ներկայացնել, այսպես կոչված ունենք պրակտիկայում ավանսով տրվող գումարների մասով, այս պայդությամբ եթե գործատուն ավանսով տրամադրում է գումարը, գործատուն հնարավորություն չուներ հետ գանձելու այդ մեխանիզմը, այդ մեխանիզմը մենք նույնպես դրել ենք նոր փոփոխվող օրենքում. Որոշակի փոփոխություններ ենք ենթարկել նաև աշխատանքային պահպանագրի պարտադիր ներառվող կետերի մասով, մի քանիսը կուզում եմ հնչեցնել, դա աշխատանքի վայր հասկացությունը անպայման պետք է նշվի աշխատաժամանակի շաբաթական տևողությունը, գործատու աշխատող փոխադարձ ծանուցման եղանակները, հաջորդը կուզում եմ, որ անպայման ուշադրություն դարձնենք նաև ուղիղ ամրագրել ենք, որ աշխատանքային պայմանում նշվել է աշխատավարձի չափը, պետք է ներառի աշխատավարձից վճարվող հարկերը, սոցիալական կամավորներով ծամած պարտադիր այլ վճարները։ Եվ որոշակի այլ լրացումներ են կատարել այդ հոդվածում։ Հաջորդը, որ կուզենա առադառնալ, եթե որ խոսում ենք արդեն պայմանագրերից, դա աշխատողի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագրի լուսման կարգավորումները դարձել են առավել ճկուն, և այդ ճկունությունը վստահ եմ երկու կողմին է շահավետեն։ Մի տարբերակը, առաջինը, որ կուզենա ուշադրություն դարձենք, ներկայացնել ավելի մանրամասն, դա գործատուի առաքության բացակայության դեպքում աշխատանքային պայմանագիրը կարող է լուծվել աշխատանքից ազատվելու մասին դիմումի նշված ժամկետում, ինչպես գիտեք, ներկայացնում 30 օրվա ժամկետ կա դրա փոխարեն, այսինքն հնարավորություն է տրվում, եթե երկու կողմը համաձայնեն, հանգիստ աշխատանքային հարաբերությունը ավարտեն։ Նաև հաջորդի կարգավորումն է նույն խնդրի հարցի շուրջ, դա աշխատանքային պայմանագրում աշխատողի աշխատանքից ազատվելու մասին դիմումում նշված այս ժամկետում լուծելու վերաբերը, գործատուի առարկության դեպքում աշխատանքային պայմանագիրը լուծվում է գործատուի նախապես ստանալու համար օրենքով սահմանված ժամկետներ լրանալուց հետո։ Նաև որոշակի պատասխանություն ենք նախատեսել, եթե աշխատողը չի պահպանում նշված ժամկետները։ Մեկ այլ կարգավորում, որ ուղղված է դա մասնագիտական ուսուցման վերաբերյալ, դա հստակեցվել է մասնագիտական ուսուցման մասին պայմանագիրը ինչպիսին կարող է լինել և հստակ իր կառուցվածքը։ Նաև, քանի որ գործատու աշխատող հարաբերության սկզբի մասին, նաև կուզենայի անդրադառնալ մեկ այլ փոփոխության մասով, ինչպես լրացումները կատարվել վերանվել աշխատողի ընդունման ժամանակ պարտադիր պահանջվող փաստաթղթերի ցանկը, հանվել է պարտադիր համարվող բոլորս հայտնի հանրային ծառայության համարային շքամ դրա մասին բացակայության մասին տեղեկանքի պարտադիր պահանջը, եթե աշխատանքի ընդունվողը հանդիսանում է Հայաստանում ՀՀ-ում կառուցական կարգավիճակ չունեցող օտարերկրյա քաղաքացի կամ քաղաքացիություն չունեցող անձ և փաստացի չի գտնվելու Հայաստանի Հանրապետությունում, նշեմ այս կարգավորումը նաև օժանդակել է հետագայում արդեն վերջնական տարբերակի արդեն բերվող փոփոխությունների արդյունքում, դա հեռավար աշխատանքի կարգավորումը, որը վերջնական փուլ ունում է այս պայմանագրությամբ։ Նաև կարգավորումը հստակեցումն ենք ապահովել, կարգավորումն ենք նախատեսել գործատուի ղեկավար պաշտոն անձած աշխատանքի վերաբերյալ աշխատաժամանակի խնդիրը հետևյալն է,
Գրքի գործող կառավարությունը սահմանված է, որ գործատու ղեկավար պաշտոնատար անձանց սահմանված աշխատաժամանակը գերազանցող աշխատանքը արտաժամյա չի համարվում, եւ որոշ դեպքերում տեղի ունեն խախտումներ, ըստ էության այդ փոփոխությունները կատարել ենք, հստակեցրել ենք, ովքեր են այդ ղեկավար պաշտոնյաները, նաեւ նախատեսում է օրենքի ընդունումից հետո նաեւ հավելյալ արձակուրդային օր նախատեսել տվյալ կատեգորիայի աշխատակիցների համար։ Հաջորդը, որ կուզենայի առադառնալ, կետ փոփոխության դառնալ աշխատանքային պայմանագրի լուծման օրինական պատճառ չհամարվող հանգամանքների ցանկի փոփոխությունը։ Գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագրի լուծման օրինական պատճառ չեն կարող համարվել մաշկի գույնի, ինչպես նաև աշխատողի գործնական հատկանիշը չկապված այլ հանգամանքները, ըստ էության մենք իրականացրել ենք դա ԱՄԿ 111-րդ կոնվենցիայի պահանջների համապատասխան։ Չտակեր իմ մոտ պրեզենտացիան նորմալ չեմ տեսնում։ Եթե ձեր մոտ երևում է, շատ լավ։ Լավ, շարունակեմ։ Արտաժամի աշխատանքի վերաբերյալ փոփոխությունը հստակ ունենք այս պայդրությամբ գործող աշխատանքային գրքի սահմանում է հստակ դեպքեր, որի դեպքում արտաժամյա աշխատանքը կարող է լինել։ Նոր ճկունություն ենք ապահովում, եթե երկու կողմերի համաձայնություն կա, ապա կարող է արտաժամյա աշխատանքը իրականացնել աշխատողը եւ բնականը վճարվել դրա համար, բայց բնականը որոշակի սահմանապակումներ պահպանել ենք։ Հաջորդ փոփոխությունը, որի վերաբերյալ խոսեմ, հստակեցվել են վերջնահաշվարկ չկատարելու դեպքերը։ Գործատուն աշխատողի հետ վերջնահաշվարկ չի կատարում, եթե աշխատողը նույն գործատուի կամ օրենքով սահմանված կարգով իրավաջորդ ճանաչված գործատուն հետ առանց աշխատանքային պայմանագրի լուծման փոխադրման, տեղափոխման, փոխադրումը կամ տեղափոխումը այլ աշխատանքի։ Հաջորդ փոփոխությունները իրականում փաթեթը հատվածը, որը կուզենայի անդրադառնալ, խոսքը վերաբերում է կոլեկտիվ աշխատող գործատու, ոչ թե աշխատող գործատու հարաբերությունը ավելի գլոբալ խնդրին, դա կոլեկտիվ աշխատանքային հարաբերությունների վերաբերյալ բավական մեծ փոփոխություն են կատարել, չնայած ոչ ամբողջական, քանի որ այս պայդրությամբ քննարկման մշակման փուլում է արմիությունների մասին, արտաքսական միությունների մասին եւ գործատունի միությունների մասին օրենքները, եւ այդ դրամաբանության բավական փոփոխություն դեռ չեն կատարած բլոկում, նախատեսում ենք ելի փոփոխությունը, դա այն համատեքստում կլինի, երբ որ այդ երկու օրենքների վերջնական տարբերակները ունենանք եւ ամբողջական փաթեթ կներկայացնենք։ Ուստայեմ դեռ մենք քննարկելու ունենք մեր սոցիալական գործընկերների հետ, թե արմիությունների մասով, թե գործատուների մասով, թե նաեւ կոլեկտիվ հարաբերությունների մասով կարգավորում։ Չնայած նշեմ, որ եւս մի անգամ, որ այս փոփոխությունը ըստ էության որ ներկայումս դեռևս կատարվում են, դա 87-րդ կոնվենցիայի 5-ը ենք վերցրել, 135-ը, 98-ը եւ այլ դիրեկտիվաներ արդեն որ կիրառել ենք այս փոփոխություններով։ Այսքանով փորձեմ սահմանափակել եւ ավելի շուտ ժամանակ տալ քննարկումների, հարց ու պատասխանի եւ նոր գաղափարներ, նոր առաջարկներ կամ նկատված վրիպակների մասով, նշեմ որ այս փոփոխությունը երևի թե ամենաներառականներից մեկն է, այսինքն մասնակցայիններից մեկն է, որը բոլոր թե սոցիալական գործընկերներ բավական ակտիվ քննարկումներ են ունեցել, ոչ միշտ իրար հետ համաձայնվել ենք, բայց ամենավ քննարկել ենք եւ փորձենք հնարավորինս ընդգրկել, թե հասարակական սեկտորի ներկայացուցիչների իրապաշտպան կազմակերպության, թե քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչների ակտիվ մասնակցությամբ, թե արդեն կառավարության անդամ տարբեր գերատեսչությունների հետ քննարկումների ժամանակահատվածում բավական մեծ փոփոխություն են կատարվել։ Հնարավոր են որոշակի վրիպակներ լինեն, ինչի մասին կուզենամ նաև լսել այսօր, նաև առաջարկներ ստանալ նոր գաղափարների։ Եվ կարևոր մի բան, արդեն խոսքից մեջ նշեցի, որ մենք սրանով չենք սահմանափակում փոփոխությունները աշխատանքային գրքի։ Ավելին, արդեն հաջորդիվը գալու է նաև հեռավար աշխատանքի նոր կարգավորումը։ Եվ հետագամ ավելյալ ելի փոփոխություններ ենք նախատեսել, եւ ավելին բոլորս գիտենք, որ նախատեսում ենք նոր ինստիտուտի ներդնումը, արտադատական ինստիտուտի, աշխատանքային վեճերի արտադատական ինստիտուտի ներդնումը։ Այսինքն աշխատանքային օրենսգրքի փոփոխությունը դա կարծրացած մի մեխանիզմ չի, քանի որ աշխատող գործատու հարաբերությունը զարգանում են եւ կյանքները զարգանում եւ տեխնոլոգիաներն են զարգանում, դրա համար վստահ եմ, որ սա վերջի փոփոխությունը չի։ Ավելին, դեռ աշխատելու տեղ ունենք, դեռ զարգացնելու տեղ ունենք եւ բոլոր դեպքերում ակնկալում եմ այսօրվա ձեր դիտարկումները առաջարկներ լսել,